կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Բարի կառավարություն, հարց ու պատասխանի ժամանակ հերթական հանճարեղ ստերի տարափին ստիպված եմ անդրադարձ կատարել։ Դե առաջնային հին անեկդոտ կա, մեկը մյուսին, ես մի քիչ փոխած կպատմեմ, որ ցենզուրայի մեջ մնա, մեկը մյուսին ասում արա այ դավաճան, սա գալիս ասում դավաճանը հասկացանք բարան որն էր։ Հիմա ոնց որ թե նույն վիճակում պարոն Փաշինյանն է, պարոն Փաշինյանը դե գիտենք որ չի նեղանում դավաճան բարից, դե արդեն ֆիքսել ենք որ համակերպվել այն փաստի հետ որ ինքը ազգակործան պատու հասա, բայց պարզվում է նեղանում արհավիրք բառից։ Շնորհակալություն իրեն դրա համար, ես այսուհետ իրեն կաշխատեմ հնարավորինս շատ արհավիրքով դիմել։ Բացի դրանից ինքը խոսեց նրա մասին, որ չկար ինստիտուցիոնալ բազա փաստաթղթային բանակցային գործընթացի մասին, երբ ինքը եկավ իշխանության, նախ կար, ուղղակի ինքը կարդալու ունակություն դա չունի ու իր թիմը, կար, բայց չեն հասկացել։ Ինքը ասում է, որ մեծ թղթապանակ է թողելու հաջորդ իշխանություններին, դե հա այնքան պարտվողական թուղթ է ստորագրել, որ մենակ այդ կապիտուլյացիոն թղթերը իրար գլու խավաքես, մի մեծ թղթապանակ կդառնա, հա ինքը մեծ թղթապանակ կթողի իշխանություններին։ Հաջորդ, ուզում եմ հիշեցնել, որ ինքը հայտարարել է, որ ինքը բանակցությունները սկսում է զրոյական կետից։ Ինչ է հեքիաթներ պատմում նախորդի մասին։ Այդ հեքիաթներն էլ է սուտ պատմում, որովհետև ինքը ստացել է օրինակ Վիեննայի և Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածություններ, որոնք շփման գծում մշտադիտարկմանն էին վերաբերվում, որոնք հայ զինվորի կյանքեր էին փրկելու, ու Փաշինյան Ալիև գաղտնի պայմանավորվածության կետերից մեկը 18 թվականին, հավանաբար եղել է Վիեննա-Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունների չեղարկումը, որովհետև երկու տարի շարունակ հայկական կողմը որևէ բան, դե Փաշինյանը ինձ անվանել հայկական կողմ խնդալու է, բայց ամեն դեպքում որևէ բան չէր հրապարակային խոսում Վիեննայի և Սանկտ Պետերբուրգի մասին։ Առաջի հիշատակումը այն ժամանակվա նախարարը արեց, եթե չեմ սխալվում, 19 դեկտեմբերին, երկու տարի իրանք այդ թուղթը մոռացել էին։ Ես նաև պիտի հիշեցնեմ Փաշինյանի հրապարակված ձայնագրությունը, որտեղ ինքը իր ձայնով ասում է, որ Պուտինը, Լուկաշենկոն, Նազարբայևը իրեն ասել են, որ Ալիևը գիտակցում է, որ Արցախը երբեք ադրբեջանական չի լինելու։ Այդ ժառանգությունն եք դուք ստացել։ Ու նմանօրինակ շահարկումները հայտարակ են։ Կապված նամակագրության հետ նախագահ Սարգսյանի գրասենյակը արդեն իսկ պաշտոնական անդրադարձել է, ենթադրում են, որ Փաշինյանը երազում է, իր երազներն է պատմել ազգային ժողովի ամբիոնից, ազգային ժողովի ամբիոնը հոսող ջուր չի, թող թարգի իր երազները պատմել ազգային ժողովի ամբիոնից, և կապված այն խնդիրների հետ, այն արհավիրքների հետ, որոնք Հայաստանին սպասվում էին այն ժամանակ, ուզում եմ հիշեցնել 2020 թվականի օգոստոս, եթե չեմ սխալվում, ամսին նախագահ Սարգսյանի մեծ ասուլիսը, որի ժամանակ նախագահ մի քանի անգամ մի քանի դիտակետից ներկայացրել է վտանգը ռազմական գործողությունների վերսկսման, ներկայացրել է բանակցային գործընթացի առկա, այն ժամանակ առկա փակուղային իրավիճակը, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Դե եթե մի անգամից չեն հասկանում, թող մի ձայնագրությունը մի քանի անգամ լսեն, պարտադիր չի իրանց մի բանը մի քանի անգամ ասեն, կարող են YouTube-ով միացնել, replay-ի վրա անդադար լսեն, կարող է մի բան վերջապես հասկանալ։